Շնորհակալ եմ շատ սիրելի գործընկերներ եւ նիստին հետեւող մեծ արգո հայրենակիցներ։ Խոսքը սկսում եմ խորին շնորհակալություն հայտնելով ազգային անվտանգության ծառայությանը երեք պատրաստած հրաշալի եւ հրապարակած հրաշալի տեսանյութի համար։ Բերել եմ հետս տեսանյութում հրապարակված նախկինում իմ ձեռքով գրված գերության տեքստը։ Ես Տիգրան Ուրիխանյանս առաջադրվում եմ Երևանի թիվ 2 ընտրատարածքում ռեյտինգային ընտրակարգով Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակով։ Հանձն եմ առել ապահովել 8000 քվե, ինձ թվում էր, որ դա նորմալ, բավարար, լավ, շատ քվե։ Ցավոք չստացվեց եւ պարտվեցի ռեյտինգային ընտրակարգով։ Ընդ որում նույնիսկ վիճաբանում էինք Եվ Ծառուկյանի հետ, եւ բազմաթիվ այլ գործընկերների, ասում էր, լավ էլի գրի 2000, չես կարա 8000 հավաքես, ասում էի, չէ, 8000 պետք է գրեմ, հլը 10000 եմ գրելու, որովհետեւ այդպիսին էին սոցիոլոգիական հարցումները։ Հետո իրավիճակ էր փոխվել, ինչպես հիշում եք, խոստացվել էր ընտրակարգ փոխել, ընտրական օրենսգիրք փոխել, եւ այն ժամանակ նախորդ գումարման խորհրդարանում որպես ալիանս կուսակցության ներկայացիչ եւ Ծառուկյան Դաշինքի մաս կազմող կուսակցության անդամ ես իմ կուսակցական ընկերների հետ որոշում կայացրեցի առանձին մասնակցելու ընտրություններին ոչ թե Բարգավաճ Հայաստանի հետ, այլ ալիանս կուսակցության ցուցակով։ Ծառուկյանն էր ինձ համոզում, դու հասկանում ես, որ չես ընտրվի, շանսերը քիչ են, էյֆորիկ վիճակը, չես անցնի, դու իրավունք չունես խորհրդարանում չհայտնվելու, դու պետք ես խորհրդարանում։ Սրանք ներքին խոսակցության էպիզոդներ են, որոնք երևի չէր լինի այլ առիթ բացահայտելու հանրության համար, բայց ԱԱՑ-ի պատրաստած նյութից ներքին խոհանոցը հրապարակ բերելուց հետո ստիպված եմ սրա մասին խոսել։ Եվ երբ որ շատերը այո իմ գործընկերներից նախքին գլուխ էին գովում, որ 10, 20,000, 50,000 ձեն կբերեն, մեկը ես եմ ասել, թող ամեն մեկը գրի ստորագրի, հլը տեսնենք ով ինչքան ձեն է ապահովելու։ Այդ ձեն ապահովելու մեջ այդպիսի վատ բան կա, այդ որևէ մեկը չի ուզե երբևէ ձեն ապահովի, չի հպարտացել ապահոված ձեներով, թե այն ընտրակարգը, որը չփոխվեց, չի ենթադրում անհատ թեկնածուի քվեն, ձայնը մյուս թերթիկի մյուս կողմի վրա կուսակցական քվե, ենթադրում է։ Շարունակում եմ։ Լիարժեք գիտակցում եմ, որ հետագա ամբողջ գործունեությունը սկախված է բացառապես կուսակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանի որոշումից, ստանձնած արդյունքը չապահովելու դեպքում հրաժարվում եմ որևէ հավակնությունից նախընտրական ցուցակում լինելու։ Այո, շնորհակալություն ԱԱՑ, որ իմ պարկեշտ պարտավորվածությունը հրապարակել եք։ Եվ մարդը, որին բերել է կուսակցությունը կամ որևէ դաշինք, խորհրդարան, անհամաձայնության ժամանակ, իսկ ես այո, բոլորիդ հայտնի է, 15 թվից հետո ունեցել եմ լուրջ անհամաձայնություն Բարգավաճ Հայաստանի այն ժամանակվա կազմի հետ, հաջորդիվ կազմի հետ, հիմիկվա կազմի շատերի հետ, եւ դա նկատելի եղել բոլորի համար ու դրսևորվել է տարբեր ձևերով։ Այո, ցանկացել եմ դուրս գալ։ Դուրս գալուց էլ, ինչպես հիշում եք, ասել եմ ես էլ մանդատը, որովհետև ես պարտվել եմ ռեյտինգային ընտրակարգով, իսկ խորհրդարան ինձ բերել է Գագիկ Ծառուկյանը։ Այդպիսինն է պատմությունը։ Ու Ծառուկյանն է ասել նորից, ոչ, չպիտի դնես մանդատդ վայր, որովհետև դու պետք ես երկրին ու խորհրդարանին։ Շարունակում եմ։ Պատրաստական եմ աշխատել թիմի կուսակցության ու հայրենիքիս առաջընթացի ապահովման համար։ Ես շնորհակալ եմ ազգային անվտանգության ծառայությանը, որ հրապարակեց այն, ինչ ես համեստորեն չէի հրապարակի երբեք եւ չէի թույլ տա ինձ ժողովրդին ասել, որ գիտեք, նույնիսկ ներքին խոհանոցային ռազմբորկաների ժամանակ ես պայման եմ դնում հայրենիքին ծառայելու հարցը։ Շնորհակալ եմ շատ, ինչքան միջոց պիտի ծախսեի, որ ես PR-ս անեիք ու
վերցրել են այսպես, խոշորացնում են գերությունս, մյուսների գերություններից հատվածներ են մի փոքր ավելի էմոցիոնալ լավ գերություններից հատվածներ են բերում ու ասում են Տիգրան Ուրիխանյանն էլ էր գրել։ Լավ եմ արե գրել եմ, հպարտանում եմ նրանով ինչ որ գրել եմ, պարկեշտ եմ պահել ինձ ըստ գրածիս, այդպես էլ պիտի լինի։ Կարևորը որ միշտ արել եմ այն, ինչ ծնվել է այստեղ, բոլոր որոշումները կայացրել եմ իմ սեփական քաղաքական մտքի գեներացման արդյունքով իշխան ժողովրդի։ Կարող է պատահի մի որևէ այլ նախագիծ եմ բերել, մի որևէ այլ քվեարկություն եմ արել, մի որևէ այլ բան եմ ինձ թույլ տվել, ոչ։ Եվ ինչպես բոլորիդ հայտնի է 15 թվականին խոստանալով ժողովրդին ճիշտ այնպես ինչպես դուք էիք անում ժամանակին հրապարակներում եւ ոչ միայն Երևանում այլ տասնյակ հազարավոր մարդկանցից բաղկացած հանրահավաքներում դեմ լիներով նախկին կառավարման համակարգին եւ նրանց վերած սահմանադրական ավանդույթային վերադարձել եմ խորհրդարանում մենակով դեմ եմ քվեարկել ոնց որ եմ ժողովրդին խոստացել եմ ու իմ լեզունա երկար ես իրավունք ունեմ այսօր կանգնելու ասելու այո անհամաձայնություններով հանդերձ պաշտպանելու եմ Գագիկ Ծառուկյանին որովհետև այն ժամանակ ես իր հետ եմ պայքարել որովհետև նա է առաջնորդել այն ժամանակ ոչ իշխանական ուժերի քարյակն այնուհետև երյակը որովհետև ես նրա հետ կիսել եմ հույս ես նրա հետ կիսել եմ պայքար ես նրա հետ կիսել եմ ձեր իսկ հակառակորդների դեմ տարվող պայքարը երբ որ դուք չկայիք քաղաքական դաշտում մի մասը ներերեցություն լուսների նկատմամբ բա պատի պաշտպանեմ բա ի՞նչ պետք է անեմ բա գերել եմ բա ի՞նչ պետք է անեմ բա լավ եմ արել կարևորը արդար եմ ճիշտ եմ ու պաշտպանում եմ ժողովրդի շահ եւ անդրադառնալով մի շատ կարևոր բովանդակությանը այս փաստաթղթում ԱԱՀԿ-ի, այսինքն վարույթ իրականացնող մարմնի, ենթադրում եմ, քնչական դեպարտամենտի կողմից առնվազն տրամադրված նյութերի հիման վրա եւ ԱԱՀԿ-ի կողմից պատրաստված տեսանյութի հիման վրա, պարոն գլխավոր դատախազ, բևեռում եմ ձեր ուշադրությունը դատավարական գործընթացային խախտումների վրա, ինչպես նշեցիք, որպեսզի այն դուք շտկեք կամ շտկելու անձնարարություն տաք, 17 թվականի ընտրությունների վերաբերյալ հարուցված քրեական գործի նյութերի շրջանակներում հրապարակավ զրպարտության բարի համբավս արատավորելու ձևով ներկայացվում է մի թուղթ, որում գրված է «Բարգավաճ Հայաստանի նախընտրական ցուցակ»։ 17 թվականին «Բարգավաճ Հայաստանի նախընտրական ցուցակ» է եղել։ 17 թվականին Բարգավաճ Հայաստան ընտրություններին մասնակցել։ Մասնակցել Ալիանս Կուսակցության Ծառուկյան Դաշ Բարգավաճ Հայաստանի կողմից ձևավորված Ծառուկյան Դաշինքը։ Այսինքն էս փաստաթուղթը իրավունք ուներ այդտեղ գտնելու։ Հետևաբար կարող էին նաև այլ փաստաթղթերը տեղ լինել կեղծ։ Տեսեք, ես չեմ քննարկում ընտրակեղծիքների հետ կապված հարցեր, ֆինանսական մյուս-մյուս հանցագործը պետք է նստի բանտում, ով ուզում է լինի։ Եթե արել է այդ հանցագործությունը, բա որ արած չեղավ։ Վերջապես 13 թվականին, երբ որ Նիկոլ Փաշինյանը մենակ պատգամավոր էր, գնացել եմ, մոտ եկել եմ, ասել եմ, եկեք միանանք, այդ թվում անենք այնպես, որպեսզի Ծառուկյանն էլ միանա։ 15 թվականին, երբ որ ընդդիմադիր կուսակցության առաջնորդ էր, գնացել եմ, ասել եմ, արեք միանանք, այդ թվում Ծառուկյանն էլ թող միանա։ Այսինքն մեկտեղ եք ուժերը, բոլոր նրանք, ովքեր դեմ են նախկին համակարգին, մեկտեղ եք ուժերը, կապ չունի եղել են այդ համակարգի հետ, համագործակցել են, չեն համագործակցել, ինչ են արել, որովհետև այսօր ժողովուրդը խնդիր ունի։ 18 թվականին արդեն վարչապետ էր, գնացել եմ, ասել եմ, եկեք, մեկտեղ եք ուժերը եւ վերջապես 18 թվականին կարծես թե մեկտեղեցին։ Մի անգամ ժողովուրդը ուրախացավ, ասեց, ոնց որ բոլորը միացել են, հեսա հարց հալուծվելու։ Հիմա այսպես